Սիմոնյան, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենսդրության մեջ հանրապետության լուծարման կիտ չկա։ Ակնհայտ է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահն այդ թուղթը ստորագրեց, որպեսզի ջարդը կանխի, որովհետև ադրբեջանական զորքերը այն բանից հետո, երբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը առանց որևէ փաստաթղթի դուրս եկան Արցախի Հանրապետությունից, ուժերը շատ անհավասար էին։ Փաստաթուղթը չի հրապարակվել։ Նույն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահն է ասում, որ դա ես ինքս չեղարկել եմ։ Այդ դեպքում այս մեկն է չեք տեսել, այն էլ չեք տեսել, ինչի եք առաջինով առաջնորդվում։ Բայց հարցը սենց ասեմ, լավ, 21 թվականից դուք այդ հանձնաժողովի համանախագահն եք, անժամանակ հանրապետությունն էլ կար, ձեր գործընկերն էլ կար, քանի անգամ հանձնաժողովի ընդդիմության ներկայացուցիչներն են ձեզ դիմել, առաջարկելով կազմակերպել նիստ, ֆրակցիաներն են դիմել, ոչ մի անգամ չեք արել։ Բա այն ժամանակ կային, եւ մարդիկ կային, եւ ինստիտուտը կար, եւ հանրապետությունը կար։ Բա այդ ժամանակ ինչի չարեցիք համատեղնիստ։ Նախ հարցի սկզբից գամ, եզրույթ Լեռնային Ղարաբաղի նախագահ իմ համար գոյություն չունի այլևս։ Երկրորդը, ես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահն եմ, իսկ դուք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորն եք, եւ ձեր վրա, իմ վրա տարածվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, այլ ոչ թե որևիցե այլ հնարավոր օրենսդրություն։ Դա ֆիքսենք եւ անցնենք առաջ։ Ինչ վերաբերում է նիստին, եթե ես չեմ սխալվում, մեկ նիստ տեղի է ունեցել։ Երկրորդ հնարավոր նիստը այն ժամանակ, եթե անցյալի մասին ենք խոսում, տեղի չի ունեցել Լեռնային Ղարաբաղի այն ժամանակյա ազգային ժողովի նախագահի առողջական խնդրից ելնելով եւ իր իսկ խնդրանքով։ Ես չեմ ուզում այլ անձնական բաներ հրապարակեմ, բայց դա է եղել պատճառը եւ անկեղծ ասած չեմ հասկանում ինչ ենք մենք քննարկում 2021 թվականին, թե ինչի նիստ տեղի չի ունեցել եւ խենք մենք հիմա դա քննարկում, ընդհանրապես ինձ համար անհասկանալի է։ Հարցուկ Պան Սիմոնյան, եթե նիստ եղել է, ես կխնդրեի, որ արձանագրությունը ներկայացնեք։ Ես ասի, եթե ես չեմ սխալվում, որտեղ տարիներ են անցել, չէ՞։ Ես վստահեցնում եմ, որ սխալվում եք, եթե չեք սխալվում, ես ներողություն կխնդրեմ, բայց կխնդրեմ, որ արձանագրությունը ներկայացնեք։ Ճիշտ եք ասում, մենք առաջնորդում ենք Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ եւ ազգային ժողովի որոշումով ստեղծված հանձնաժողովներով։ Նիստը դուք արեք, եթե այնտեղից մարդ չգա, ասեք դե չկա։ Լավ, մյուս կողմից էլ հիմա պատկերացրեք Հայաստանի Հանրապետության նախագահ, օրինակ աբսուրդ բան եմ ասում, դա մի օր ինչ-որ մի հատ թուղթ ստորագրի։ Եվ դա չհամապատասխանի օրենսդրության, ինչ պետք է համաձայնվեն դրա հետ։ Ընտեղ այդ մարդը ստորագրել է, դուք ասում եք, ես դա չեմ ընդունում, իր օրենսդրությունը ես չեմ ընդունում, լավ եք անում, մի ընդունեք, ճիշտ եք անում, առաջնորդվեք մերով, վաղը կամ ձեզ հարմար պահի հրավիրեք այդ նիստը, որովհետև այն դուք չեք ընդունում, եթե չեք ընդունում, լուծարում ինչ չեք ընդունում։ Այդ որն ուզում եք ընդունում, եք որ ուզում եք չեք ընդունում։ Չէ, դեռ 3 վարկան ունեմ։ Բայց խնդրեմ այդ 3 վարկանը ասել, որտեղ միջամտ է Պարոն Սիմոնյանը։ Իսկ այդ օրինակը ես բերեցի այն պատճառով, որ նույնն է տեղի ունեցել։ Դուք չքվեարկեցիք Արցախի հարցով հանձնաժողով ստեղծել, հղում կատարելով դրա վրա։ Հիմա էլ չքվեարկեցիք Եղամ Նազանի նախագահը։ Դա 3 վարկանը 30 վարկանի չվերացենք։ Դա 1։ Երկրորդը ես կորոշեմ, թե նիստ հրավիրում եմ, թե չեմ հրավիրում, դա իմ լիազորությունների սահմանում է։ Երրորդը ես արդեն իմ վերաբերմունքը ասացի։ Չորրորդը, երբ որ թուղթ էիք ստորագրում, տակը ասենք մի հատ կետ գրեիք, գրեիք, ես գործում եմ այսինչ ժամից, այսինչ ժամը, գործում եմ այսինչ տարածքից, այսինչ տարածքում, եւ մենք սրա մասին ուղակի ասում ենք, երբ որ թուղթ էիք ստորագրում Արցախի լուծարման մասին։ Իսկ հիմա գալ ստեղ ներկայացնել, որ տեսեք, ի սկզբանե նման ցանկություն չի եղել, եւ մենք ընդհանրապես կապ չունենք Արցախի լուծարման հետ։ Եկեք մի հատ քննարկենք, ընդեղ այդ օրենքը ընդունվել, ստեղ այդ օրենքը ընդունվել, ում վրա է տարածվում, Արցախի նախագահ, Արցախի պատգամավորը, Հայաստանի Հանրապետությունում կամ մի իշխանություն, դա Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված իշխանությունն է, կամ մի նախագահ, պարլամենտի կողմից ընտրված, որին դուք ճանաչում եք, եւ այլևս որևիցե նախագահ, որևիցե կառավարություն, որևիցե պատգամավոր, իրավազորություն, իրավունք Հայաստանի Հանրապետություն չունի ու չի ունենալու։